Այս հատվածում ընդհանրապես կոյուղի չկար։ Գարշելի հոտ ասենք կար, էլի բոլորին էլ լցվում էր, միջև բերում էին, մեքենայով քաշում էին, միշտ խնդիրների առաջ էին կանգնում։ Երևանի հաղթանակ թաղամասի առաջին փողոցում տասնամյակներ շարունակ կոյուղատար համակարգ չի եղել։ Երևանի քաղաքապետարանի նախաձեռնությամբ այստեղ զրոյից նոր համակարգ է անցկացվել։ Հիմնական աշխատանքներն արդեն ավարտված են։ Ինչ որ ես ինչ որ արվել է, շատ գոհյակապ բան արվել։ 20-30 տարի է մենք կոյուղի չունենք։ Արդեն ոնց որ ասա դրյալ պրծանք։ Այս տարի նախատեսում է շուշ 15 կիլոմետր երկարությամբ գողատար և հեղատար համակարգերի վերակառուցման և կառուցման աշխատանքները իրականացնել։ Այսօր զուգահեռ շինարարություն են Նուբարաշենում և Աջափնյակի Նազարբեկյան թաղամասում։ Բոլոր տեղերում հին, թուջե, քայքայված խողովակները փոխարինվում են ժամանակակից նոր խողովակաշարերով, որոնք կարող են անխափան ծառայել մինչև 70 տարի։ Կոյուղին անընդհատ խցանվում էր և սանիտարա հիգենիկ վիճակներ ոչ բարվոք դառնում և ընդհանրապես կոյուղին չէր գործում։ Բնակիչների տուներ լցվում և տհաճ հոտեր առաջանում, շենքերի նկուղներն էր լցվում, որի արդյունքում քայքայվում են շենքի հիմքերը։ Այս տարի խնդիրը ստացավ լուծում, մոտավորապես 300-ից 400 բնակչի համար է կոյուղին ծառայելու։ 400 տրամագծով խողովակաշար փոխարինում ամբողջությամբ նորով ծրագրով նախատեսված 4 ամիս, բայց իմ կարծիքով մենք կարողանանք մինչև 1.5 հասցնել առաջնահերթությունը Վիոլաջուր ընկերության հետ ենք մենք համագործակցում, քան որ գողատար համակարգը սպասարկում է իրենց կողմից, իրենք նաև մատնանշում են հասցնել, որտեղ որ գողատար համակարգը ամենավատագույն վիճակում է գտնվում, նաև հաշվի առնում թեժ գծերը։ Գողատար համակարգերի կառուցման ու վերակառուցման ընթացքում շինարարներն օգտագործում են նաև նորագույն տեխնոլոգիաները քաղաքին պատճառվող վնասը նվազեցնելու համար։ Աշխատանքներից առաջ մենք ստուգում ենք, որտեղ անցնում մալուխները, էլեկտրական, ջրագծեր լա ցույց տալիս, եթե իհարկե մեջի ջուրը հոսում է, ինչ խորության վրա է, ուղղությունն է ցույց տալիս, որ իմանանք, որ չվնասեն։ Գոյուղագծերի ու հեղեղատարների փոխարինումն ու կառուցումը պետք է շարունակվի նաև առաջիկա տարիներին, խնդիրը հիմնովին լուծելու համար։ Անցյալ տարի 14 կիլոմետր մենք ենք գոյուղի արել, այս տարի մի քիչ էլ կանենք եւ այլ եւ այլ, այդ ձև չի կարկատանը, պետք է մի սուբյեկտ, որը որ ամբողջապես պատասխանատու է, ամենավերջին պատասխանատվությունը մերն է։ Այս տարի պետք է պետության կառավարության մեր գործընկերների Վիոլաջուր ընկերության հետ որևէ մի հանգուցալուծման գանք, որովհետև անվերջանալի ամեն մի բակում կոյուղիների հարցով չեն կարող զբաղվել, այսինքն մեզ պետք է մի ընկերություն, որը ամբողջ ցանցի պատասխանատվությունը իր վրա կվերցնի, ամեն ծառայություն ունի իր գինը, այդ գինը պետք է հասկանանք, որովհետև չենք կարող անընդհատ այս տարի մենք անենք, մյուս տարի մի քիչ մեկին խնդրենք։ Գոյուղատար համակարգերի խնդիրը միայն ենթակառուցվածքային չէ, այն առողջապահական և սոցիալական նշանակություն ունի նաև։ Այսօր համակարգերի վերակառուցման ավելի փոքր ծավալներով աշխատանքներ են տարվում նաև վարչական շրջանների ուժերով։